Եթերում CBC FM-ի նորությունների թողարկումն է։ Խոսափողի մոտ են Գյուլնար Ղարաբաղլին եւ Բանովշա Շահալին։ ՄԱԿ-ում Ադրբեջանի Հանրապետության մշտական ներկայացուցիչ Թոֆիկ Մուսաևը եւ ՄԱԿ-ում Բոտսվանայի Հանրապետության մշտական ներկայացուցիչ Չարլզ Մասոլեն Նյու Յորքում ստորագրել են համատեղ հայտարարություն երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերություններ հաստատելու վերաբերյալ։ Փաստաթղթում արտահայտվում է Ադրբեջանի եւ Բոտսվանայի երկրների եւ ժողովուրդների միջև փոխըմբռնման եւ համագործակցության խթանման մտադրությունը։ Նաեւ ընդգծվում է, որ երկու երկրների կառավարությունները դիվանագիտական հարաբերություններ հաստատելիս հիմնվում են ՄԱԿ-ի կանոնադրության եւ միջազգային իրավունքի համընդհանուր ճանաչված նորմերի եւ սկզբունքների, մասնավորապես պետական ինքնիշխանության, տարածքային ամբողջականության եւ ներքին գործերին չմիջամտելու սկզբունքների վրա։ Մշտական ներկայացուցիչները նաեւ նամակ են ուղարկել կազմակերպության գլխավոր քարտուղարին՝ համատեղ հայտարարությունը որպես ՄԱԿ-ի փաստաթուղթ տարածելու համար։ ԱՄՆ-ի Փենսիլվանիա նահանգում գտնվող Ֆիլադելֆիա քաղաքի քաղաքապետարանի առջև բարձրացվել է Ադրբեջանի պետական դրոշը։ Այս որոշումը կայացվել է ԱՄՆ-ում Ադրբեջանի դեսպանատան նախաձեռնությամբ՝ երկրի ազգային ինքնիշխանության առաջխաղացման շրջանակներում։ Հիշեցնենք, որ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հրամանագրով 2025 թվականը Ադրբեջանում հայտարարվել է Սահմանադրության եւ ինքնիշխանության տարի։ Ադրբեջանական բանակի ուսումնավարժական կենտրոնում տեղի ունեցել հատուկ նշանակության զորքերի անձնակազմի բժշկական պատրաստության դասընթացի բացման արարողությունը։ Ինչպես տեղեկացրել են Պաշտպանության նախարարությունից, միջոցառմանը, որին մասնակցել են նաև միջազգային մասնագետներ, հատուկ նշանակության ուժերի հրամանատար գեներալ-մայոր Ալեկպեր Ջհանգիրովը նշել է, որ դասընթացի հիմնական նպատակն է կատարելագործել զինծառայողների հմտությունները՝ մարտադաշտում վիրավորներին առաջին բուժօգնություն ցուցաբերելու, տարհանելու և մարտական պայմաններում բժշկական ծառայությունների կազմակերպման հարցում։ Բացման արարողությունից հետո ուսումնասիրվել են անձնակազմի ծառայության և կենցաղային պայմանները, ինչպես նաև ժամանակակից բժշկական սարքավորումները, որոնք պետք է օգտագործվեն վարժանքների ընթացքում։ Ադրբեջանի ֆինանսների առաջին փոխնախարար Անար Քերիմովը հանդիպել է Համաշխարհային բանկի գյուղատնտեսության և պարենի առաքելության հետ, որը ժամանել է Ադրբեջան։ Կողմերը քննարկել են գյուղատնտեսության և ոռոգման ոլորտում համագործակցության ներկա վիճակը և ապագա ուղղությունները, այդ թվում մրցունակ և կայուն գյուղատնտեսություն և ոռոգման ծառայություններ նախագծի մշակման, հաստատման և իրականացման մեխանիզմները։ Նշվել է, որ այս նախաձեռնությունը նպատակ ունի բարելավել Ադրբեջանի գյուղատնտեսական ոլորտի արտադրողականությունը, կայունությունը և մրցունակությունը, հատուկ ուշադրություն դարձնելով ոռոգման առաջնահերթ սխեմաներին և միջոցառումներին։ 2026 թվականի պետական բյուջեում կինոարդյունաբերության համար նախատեսված ֆինանսավորման բացակայությունը կարող է հանգեցնել զարգացման ներկայիս թափի կանգառի և նորարարության համաշխարհային ինդեքսում Ադրբեջանի դիրքի թուլացման։ Այս մասին Ադրբեջանի Միլլի Մեջլիսում հայտարարել է մշակույթի փոխնախարար Ֆարիդ Ջաֆարովը։ 2023-2025 թվականներին միջազգային նախագծերի իրականացման արդյունքում Ադրբեջանի տնտեսություն է հոսել 10 միլիոն դոլար։ Մասնակի փոխհատուցման մեխանիզմը էլ ավելի է մեծացրել արտասահմանյան պրոդյուսերների հետաքրքրությունը մեր երկրի նկատմամբ։ Այս համակարգի ներդրումը կարող է մոտ 50 միլիոն դոլարի ներդրումներ ներգրավել Ադրբեջան առաջիկա 3 տարիների ընթացքում, ասել է Ֆարիդ Ջաֆարովը։ Նախճեւանում կվերականգնվի ադրբեջանցի բանաստեղծ և դրամատուրգ Հուսեյն Ջավեդի գերեզմանի վրա կանգնեցված դամբարանը։ Այս կապակցությամբ Նախճեւանի Ինքնավար Հանրապետության մշակույթի նախարարությունը հայտարարել է դամբարանի վերականգնման և պահպանման աշխատանքների նախագծանախահաշվային փաստաթղթերի մշակման մրցույթ։ Խանքենդիում տեղի ունեցել հեծանվավազք դեպի Ղարաբաղ՝ «Հաղթանակի հետքերով» նախագծի եզրափակիչ փուլը, որն իրականացվում էր երիտասարդ պրոֆեսիոնալ հեծանվորդների ակումբի կողմից։ Խանքենդիի, Աղդերեի և Խոջալուի շրջանների վերակառուցման, շինարարության և կառավարման ծառայության հասարակության հետ կապերի բաժնից հայտնել են, որ մրցումների նպատակը առողջ ապրելակերպի քարոզումն է երիտասարդների շրջանում, ազատագրված տարածքներում սպորտի զարգացման աջակցելը և Ղարաբաղի սոցիալ-տնտեսական վերածննդին նպաստելը։ Եզրափակիչ փուլը կազմակերպվել է Խանքենդիի Հաղթանակի հրապարակում։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Շիրոնի թերակղզում սպասվում է փոփոխական անբավարարություն, հիմնականում առանց տեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևմտյան, օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 9-14 աստիճան, ցերեկը 16-19 աստիճան տաքություն։ Ադրբեջանի մարզերում սպասվում է հիմնականում առանց տեղումների եղանակ, առանձին շրջաններում կդիտվի մառախուղ։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 6-11, ցերեկը 17-21 աստիճան տաքություն։ Լեռներում գիշերը 3-7, ցերեկը 10-15 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոջալուում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 8-12, Աղդամում, Ֆիզուլիում 13-18 աստիճան տաքություն, Ջաբրայիլում, Զանգիլանում, Կուբադլիում 12-17, Լաչինում և Քելբաջարում 6-10 աստիճան տաքություն։ 102.7 FM։